Միշտ հայրիկիցս լսում էինք, որ ասում էր, եթե դուք այս հողում ապրում եք, դուք պետքա ձեր հողը սիրեք։ Միշտ ասում էր, այս կյանքում պետքա լինես մարդ, մեծատառով մարդ։ Ամեն մարդ, ամեն մի սոլդատ, չնայած մեր գրուպա, մեր զորդուր, մի մեծ նա չէ, թողը մտեր հեսա, ասես ապրածես հողը, ստիոսը, ստի։ Մշտադադան եկրովա։ Բոլորը միշտ ասում էին 1000 տարին մեկ այդպես տեսակ ծնվում, դա հայրը էր։ Պատերազմի դաշտում նրա հայտնվելուն պես ամեն ինչ այլ ընթացք էր ստանում։ Հակառակորդին պահում էր ահու սարսափի մեջ։ Կոչումով գնդապետ Իվան Մեհրաբյանը միշտ առաջնագծում էր ու միշտ սիմվոլի կողքին։ Իրա ամենակարևոր դրվագներից մեկն էր, որ վերցրեց հողը սենց ձեռքի մեջ ու բացատրեց իրա զինվորներին, զորքին ասեց, եթե մենք այս հողի համար չկռվենք, արյուն չթափենք այսօր, վաղը ձեր երեխեքի երեխեքը սաղ գնալու են մահվան դուռը, մենք պետք է այս հողի համար միջևերջ գնանք, պայքարենք, ունենք ձանենք, որ ամեն գնով ազատագրենք այս հողերը։ Անկախության կերտողն անկախ ամեն ինչից գնում էր առաջ։ Ասում են, հրամանատարի անունը լսելուն պես թուրքերը թողնում էին դիրքերն ու դիմում փախոստի, նրա ուժի մասին բոլորը գիտեին։ Իրա մասին ամեն ինչը լեգենդ էր։ Իրան, որ թուրքը տարածքում իմանում էր, որ ինքը այդ տարածքում ակռվի ժամանակ դեռ, արդեն թուրքերեն ձյավը իրանք ուրիշ ձև էին ասում, ասում էին, այս տարածքում ախառնվում էին, վախենում էին։ Что вы сейчас самое главное пытаетесь объяснить своим бойцам? Самое главное я моим бойцам хочу объяснить, что вот сейчас мы боремся только за справедливое дело. Գնդապետը լավ գիտեր խաղաղության գինը, ու այդ ոգով էլ դաստիարակում էր իր զինվորներին։ Ինձ ասում են դոչ պալկա, այնտեղ եմ մեծացել, նույնիսկ ինքը իր տունը սարքել է պոլկի հետևը հենց զորամասի, որովհետև ասել է, ես պետք է 24 ժամ լինեմ իմ զինվորների, իմ սպաների, իմ զորքի մոտ, ես չեմ կարա ուրիշտեղ տուն լինի ինձ, իմ մայրը, ես, եղբայրներս, բոլորը ժամանակին նենց ինչ-որ մի հատված ապրում ենք այդտեղ։ Նվիրված ամուսին ու հայր լինելուց բացի, ամենակարևորը նվիրված հրամանատար էր, պահանջկոտ ու խիստ լինելուց բացի, նաև հոգատար, վստահ հայ զինվորի ուժի ու կամքի մեջ։ Երա համար շատ մեծ նշանակություն ուներ այն ժամանակից մինչև այսօր զինվորի կյանքը, պետք է զինվորը կերած լիներ անպայման, տակ լինեին, հագած զենք, զինամթեր կունենային, ինչքան խիստ էր, այնքան իրենց համար հայր էր։ Իրագործած սխրագործությունները շատ էին, ինքը զուսպ իր պատմությունների մեջ։ Հաղթանակի արդարության հետքերով գնացողի ճանապարհն արդեն երկար տարիներ է, ինչ բռնել են նրա երեք որդիները։ Արցախում խաղաղության պահպանման մտավախությունը գնդապետը միշտ է ունեցել։ Միջև վերջի րոպեն ինքը Ղարաբաղում էր, արդեն որ կապիտուլացիան ստորագրվեց, որ պետք է հանձնվեն հողերը, որ փրկեն այն, որ մնացել է, այդ օրը ուրախպորս հետ դուրս է եկել ճանապարհվել Երևան, որովհետև վիճակը արդեն շատ վատ էր, եղբայրս բերել է, որ տանենք հիվանդանոց, բայց չհամաձայնվեց։ Ուղիղ մի շաբաթ մնաց ու իր ասած երրորդ օրը արդեն մահացավ։ Հայրենիքի համար թողել է, էլի որ իր հայրենիքը չկա, գնացել է այս կյանքից, որ չտեսնի հետագա ընթացքը ոնց է լինելու։ Իր անձնվերու խիզախ տեսակով լեգենդար հրամանատարը խորհրդանիշն է ժամանակակից հայոց բանակի, հայ զինվորի, նրանք վստահեցնում են, հայրենիքն ապահով ձեռքերում է,